Ura օրինական ուժի մեջ մտած, ես որպես իրավաբան եմ հիմա խոսում, պատգամավոր չէ, որպես իրավաբան հարց եմ տալիս, ուրա օրինական ուժի մեջ մտած մեղադրական դատավճիր, որով հաստատվել է, ասենք ինչ-որ մարդկանց ընտրակերծարարության մեջ մեղադրանքը, չկա դեպք։ Ծառուկյանի գործը կա, դեռ մեղադրանք։ Ծառուկյանի գործը էդի պարշի, որ դա քաղաքական հետապնդում է եղել, անիջան, դա քաղաքական հետապնդում է եղել, անմեղության կանխավարկած կա։ Չի կարելի տենց, եթե մարդու անտեմ, հիմա ես ու պահին էլ անազատության մեջ մարդիկ կան, կամ ասենք քրեական գործ կարոցված, բայց մենք հասկանում ենք, չէ, որ կանմեղության սկզբում կա խավարկացի, էտա տենց չի, որ ում հանդեպ գործը, հիմի իմ հանդեպ էլ կարան գործ հարուցեն, այսինք, որ ձերները ճարելի կարոցեն, հիմա, մենք էլի ենք ասում, մենք դեմ չենք ընտրություններին արտահերթ, այո, պետք է ժողովուրդը սառնասիրտ ընտրություն կատարի, բայց մենք դեմ ենք նրան, որ այդ ընտրությունները լինեն Նիկոլ Փաշինյանի վարչապետության կամ որևէ եղանակով վարչական լծակի տիրապետել։ Դուք հասկանում եք երեխեք ջան, այսօր այդ մարդը այնքան փոքր հոգի է, ես չեմ ուզում վիրավորել, ես պարզապես այդպես եմ որակում իր հոգեվիճակը, որ գեներալին, Արցախի գեներալին մի կարծիքի հիմա, որ ասել է, ես իրան կսպանեմ, նախ այնքան անգրագետ են իրան, ախսի սպառնալիքը քրեական իրավունքի դասակիրտ իրան կարդան, իրան երբեք դիրք կարդում, իրան կարող է ուրիշ ժորնալներ նայել, ես կասկածելի բովանդակությամբ եւ այն այնտենց հրապուրիչ եւ այլ, քրեական իրավունքի գիտություն կա, որ սպառնալիքը պետք է լինի իրական, հիմա ես ստե կայնեմ ասեմ, հեսա այդպեմ բանին, Բարակ Օբամային սատկացնեմ, օրինակ, այդ ինձ պիտի դրա համար արդեն տանեն դատը, Վահան Բադասյանի մասին է խոսքը, այդ մարդը վրթովունքի, իհարկե ոչ, լավ էլի, մարդկանց չի կարելի դատապարտել, կոնկրետ ինչ ակցիա են հիմա իրանք Վահան Բադասյանի գործողություններում հայտնաբերել, որ այսօր Վահան Բադասյանը, ես այնօրը գնացել եմ ազգային անվտանգության մեկուսարանում իրան տեսել եմ, իհարկե ի պատիվ անվտանգության ծառայողների ես չեմ կարող չեղած բան ասել, մարդիկ շատ հարգանքով ուշադիր են վերա, բայց այդ մարդը չի պտի այսօր իրա խոսքի, այսօր ամեն մեկս էլ խոսքի մեջ ասում ենք բանա, հատե եթանք սրանց, չգիտեմ, վնաստանք կամ վտանք, սատկացնենք կամ, վրթովված մարդը, բայց ինչ ես ուզում, այդ մարդը ամեն ինչ կորցրել, հելել եկել Հայաստան, ոչ, մարդը չէ կարա, բայց այս բանի համար մարդուն տանես անազատության մեջ պահես, բայց նշվում է, որ ձերթականները, քանի որ մշտական բնակության վայր չունի։ Բա դա ամոթ չի։ Մշտական բնակության վայր Վահան Բադասյանը Հայաստանում չի պետք ունենա, երբ որ նա Արցախի քաղաքացի է, մենք կարանք այդ հարցի պատասխանը դուք տաք ինձ։ Ես Արցախում մշտական բնակության վայր ունեմ, որովհետև ես Հայաստանի քաղաքացի եմ, իսկ Արցախի սահմանադրության, եթե չեմ սխալվում, 47 հոդված առանձին ամրագրում է Արցախի քաղաքացի ինստիտուտը։ Ես էլ Արցախում չունեմ, դուք էլ չունեք, դուք ունեք Արցախում մշտական բնակության վայր, հիմի դուք որ Արցախում մի ինչ-որ բանի մեջ կասկածվեք, կներեք, որ ձեզ եմ ասում, որպես իգական սեր ձեզ շատ հարգելով, բայց ասենք ինչքանով է սիրուն եւ բանական եւ հիմնավոր մարդուն բան մշտական բնակության վայր չունենալու համար ընդհանրեն այդ հիմքով ազատությունից զրկել։ Պետրոսյան, մեկ չարց, եթե այս խնդիրները ունեցող բանի տեղ չդնեմ, պարոն Պետրոսյան, հետո դրա հետևանքները կարող են ուրեմն լինել, հոկտեմբերի 27 կարող է լինել։ Իմ շատ հարգելի գործընկեր, նա գործընկեր ենք, բայց մենք հիմի գործով կարող ենք տոլմա փաթաթելու մար ենք հավաք, հա, հիմի ցավը տանեմ, այդ հայտարարությունները չլնելու ամենակարևոր նախադրելը երկիրը ճիշտ կառավարելն է, այդ ինքը ամեն ինչը ճիշտ արեց, Բադասյան բանը որոշեց Արցախից գա, ասի ես պետք է Նիկոլ Փաշինյանին գնդակայեմ, հետո Բադասյան բանը կարող է չհասցնի ինքը այդ գործն անի, կարող է ուրիշ անողներ ելնել։ Պարոն Պետրոսյան, նայեք, եթե այսքան խնդիրներ կան, այսօր աչքիս հետևից գալու է ՎՀԿ-ին, ինչու չի հաջողվում իրականացնել իշխանապողությունը, մյուս կողմից անգամ կարծիքներ կային, որ ձեր ուժը գուցե այսպես ասած ընդհատակյա համագործակցում է իշխող ուժի հետ, ուրեմն ինձ նման, Մերի ջան,
Ինձ նման տեղեկատվություն հայտնի չէ, որ բարգավաճ Հայաստանը որևէ մեկի հետ հաղորդակցվի, ներքին ինչ-որ կուլիսային պայմանավորվածություններ եւ այլն։ Բարգավաճ Հայաստանը իդեմս մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանի միշտ է գործել հրապարակային, իսկ ինչ վերաբերում է ինչի բարգավաճ Հայաստանը իշխանափոխություն չի անում, մենք դրա իրավական լծակը պետք է տեսնենք։ Եթե մենք ուրիշին քննադատում ենք ապօրինի գործունեության մեջ, մենք ո՞նց կարող ենք օրինակ ծառայել։ Ես խնդրում եմ հիմա դուք ինձ հուշեք այդ ինչ լծակա, որ մեր ձեռքին կա եւ մենք դա չենք կարող։ Ռազմական դրությունը ինչի չի անվում այդ ուղղությամբ։ Ռազմական դրություն հանել, այս գնացեք այս իրաց քայլականներին, այն որ նոր Իրանից դա որ նշվում էր դրան հարցրել։ Ահա, մենք ասում ենք, մենք միշտ են ասում ենք, այսօր ոչ արտակարգ դրության, առավել եւս ռազմական դրության հիմք չկա։ Ես հələ դեռ առաջինն եմ ասել։ Եթե ուշադիր լինեք, ես այդ միստիսկի չմասնակցեցի, որովհետեւ ես դեմ եի ռազմական դրությանը, որովհետեւ դա հայտարարվեց այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմաններին հələ դեռ առայժմ վտանգ չէր սպառնում։ Իսկ ռազմական դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն այդպիսի դրություն հայտարարելու իրավական նախադրյալը դա քո պետության սահմաններին իրական սպառնալիքի առկայությունն է։ Մենք այդ ժամանակ չունենք, բայց ասենք լավ, դու ես չեմ մասնակցել, բայց դե ինչ որտեղ կարելի է հասկանալ, որտեղ Արցախ, ուրեմն Հայաստան սպառնալիքը կարող է եւ շատ արագ լինել, անսպասելի լինել, բայց այս պահին եթե խաղաղությունը հաստատված իբր թե էլի խաղաղություն, թուրքերը օրը մի գյուղ մտնում են, սկսում են մարդկանց անհանգստացնել, Նիկոլ Փաշինյանը իր առանձնատանը նստած զավարճանում է, հելում հաթաթայա տալի, կառավարության նիստերին կանեփի արտադրության գովազ դանում, էս է այդ մարդու բանու գործը։ Նա այսօր ընդհանրապես իրավունք չունի Հայաստանում լինելու։ Նորից եմ ասում, մեր գյուղի սահմանապահ գործունեությունը իրականացնում են մեր գյուղացիներ։ Իրա ցավն եմ տանում, ես որպես Հայաստանի քաղաքացի շնորհակալություն եմ հայտնում, որ այդ մարդիկ իրանց կյանքը, առողջությունը, իրանց ընտանեկան անվտանգությունը դնում են վտանգի տակ, եւ բայց իրանց պարտականությունը չի ժողովրդին։ Մենք ունենք սահմանապահ զորքեր, մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն, մենք բանակ ունենք, բանակ ունեցող երկրում ինչի՞ պետք է գյուղացին եթե իրա բանու գործը թողը։ Այդ խեր գյուղացիների սաղ հողերը, արոտավայրերը սաղ ձեռներից առել են։ Հիմի նրանց այս տարի, օրինակ, ես չեմ պատկերացնում, մարդը անասուններա կորցրել, հողատարածներա կորցրել, արոտավայրերա կորցրել, նա ո՞նց է իր ընտանիքը պահելու։ Այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանին չի հետաքրքրում։ Նիկոլ Փաշինյանին մենակ հետաքրքրում է, որ ինքը կպած մնա այդ աթոռին, ասեմ, հենց պաշտոնից հանեցին աթոռը, կպած հետը տանելա, չգիտեմ քանի կիլոմետր քաշ կտա։ Փողոցային տարբերակի մասին, փողոցային տարբերակի մասին ասեմ։ Ես սա իմ անձնական կարծիքն է, խնդրում եմ սա ընդունել որպես անձնական կարծիք։ Շատ են մեկ-մեկ հարցնում, բա ինչի ժողովուրդ չատ չի հավաքվում։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, հարգելի լրագրողներ, հարգելի գործընկերներ, մի բան նկատի ունենա։ Տեսեք, ես հիմա ստույգ թիվ չասեմ, այն ինչ որ շրջանառվում է, էլի 7000 զոհ, այսինքն 7000 երեխա, որ գնաց Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու պատճառով փողոցը փակեց, այսօր արդեն կամ անհետ կորած է, կամ գերեզմանոցում է։ 3000 անհետ կորած եւ գերեվարված։ Այդ 10000, 10000-ից ավելին հաշմանդամություն ունեցող զինվոր ունենք, ազատամարտիկ ունենք։ Այս մարտիկ ի վիճակի չի, մեկը կներեք 1000 անգամ ներողություն, շատ վատ եմ ասում, որ հիշեցնում եմ։ Մեկը ոտք չունի, մեկը թև չունի, մեկը ձեռք չունի։ Այսինքն քանի 1000 մարդ կարող էր այսօր հելնել, որը օբյեկտիվորեն արդեն անհնար է։ Բայց անամոթ բան կարելի է դնել շրջանառության մեջ, որ այսօր քիչ ժողովուրդ են։ Դրան նաև ես չեմ վարանի ասել, ամենայն հավանականությամբ նաև նպաստում էին եղանակային պայմանները։ Հիմա ես լիահույս եմ, որ մի քիչ այդ եղանակային պայմանները դե արդեն գիտեք, դեպի Գարուն են գնում, հիմա մի քիչ կտականան եղանակները ու մարդկանց ակտիվությունը կաճի։ Բայց այն, որ Նիկոլ Փաշինյանը բարոյական իրավունք չունի մնալ այդ կարգավիճակում, ստեղ երկրորդ կարծիք չկա։ Հայրենիքի փրկության շարժումը շարունակելու է ակտիվ փողոցային պայքարը Պետրոսը, որովհետև գրում են, որ փուլզվում է։ Չէ, չէ, ինչի բան չկա, ամսի 20-ին հայտարարված է հանրահավաք։ Ես լիահույս եմ, որ հանրահավաքը մարդաշատ կլինի։ Ախր հասկան մեկ ժողովուրդ, ստեղ մի քանի մանիպուլյացիա կա, որ պետք է ժողովրդին ճիշտ բացատրել, ասում են դուք աթոռների փռիվ եք։ Արա ես էս պային աթոռ ունեմ։ Ազգային ժողովի պատգամավորի պաշտոնը համարվում է հանրային ծառայության մասին օրենքի համաձայն, դու իմ աթոռը լավ էլ փափուկ է։ Հա, համարվում է բարձրաստիճան պետական քաղաքական պաշտոնյա։ Ես պաշտոնի կռիվ չեմ տանում, այդ էլ ցավը տան։ Եթե ես ինքս էի ժամանակին ասում եկեք
ընտրություններ անենք, այսինքն ես հավանական համարում եմ, չէ՞ որ կարող ես վաղը չընտրվել, բայց եթե ես պաշտոնի կռիվ եմ անում, ինչի՞ն ասում եկեք ընտրում, բայց մենք մի բան ենք ասում, անենք ընտրություններ, բայց ոչ պետական դավաճանի գլխավորությամբ, որովհետև ինքը նորից եմ ասում, եթե մի դիմակ չկրելու մար ի վիճակի է ձեր նման ջահել աղջիկներին ցուցում տա ոստիկանությանը ձեզ բռնեն տանեն, 7 հոգով թևերները տոլորեն տանեն ոստիկանության բաժանում, չկասկածեք, որ ընտրությունների օրը ամենայն անասելի վայրագություններն է հանձնարելու, միայն թե ինքը պահպանի իր իշխանությունը, առնվազն 80% անխեղճի, դե ինքը անխեղճ մարդ է, չէ՞, ձայներ կգրանցի ու կասի, տեսակ, որ ժողովրդի ինձ ընդունում էր, ես լեգիտիմ եմ, հետևաբար ամբողջ աշխարհին կփորձի ցույց տալ, որ նաև Արցախի հարցում իր բոլոր ապիկարությունները սրանք տեղավորվում են լեգիտիմության շրջանակներում, սա է մեր ասածը, թե չէ երեխեք ջան, բարգավաճ Հայաստանը, միշտ էլ իդեմս մեր ղեկավարի, մեր պատգամավորների, մեր տարածքային կառույցների նախագահների, ղեկավարների, միշտ է ժողովրդը գտնվել է ակտիվ հանդիպումների մեջ, քննարկումների մեջ, մենք ոչ մի անգամ չենք վախեցել ժողովրդի հետ առերեսվելուց եւ այսօր էլ արտական արտահերթ ընտրությունների մասնակցելու վախ չունենք, վախը իրաննա, դուք ոնց էլ լինի երկու վախ չափողի տեղ կիմանաք, իրազեք մարդիկ եք, գրգեք Թոնիկոլ Փաշինյանը, թե իր վախը չափի։